Վանաձորի բուլղարական ավանն է, քաղաքի ամենից խնդրահարույց ու աղքատ թաղամասերից մեկը։ Այստեղ երկու ավանների ասբեստի տնակներում 88-ի երկրաշարժից ի վեր բնակեցվել և վերաբնակեցվել է շուրջ 200 տնակ։ Տարիներ շարունակ իրենց ապաստանն են այստեղ գտել հարյուրավոր ընտանիքներ, հիմա էլ ձեռքի տակ եղած փայտուտի թղով ծածկում է ընտանիքը, փոքրում է ընտանիքների անդամներով հավաքվում տանջերմությունն ապահովող փայտի և թեփի վառարանների շուրջ։ Վառելիքի հարցը ևս լուրջ է։ Փաչկա Այդը շատ թանկա դժվար առնելը, ուրվա կեսը վարում ենք, կեսն էլ չենք վարում։ Իսկ գազ կա քաշած թանկա։ Գազ էլ կա, լույս էլ կա, դե դա թանկա ջուկա չեմ կարողանում օգտվել։ Գրծողներից պաշտպանում են տանանդամ դարձած կատուները, գողերից շները, իսկ ահոքսերից ու հիվանդություններից պաշտպանող չկա։ 5 կամ 10 տարի պիտանելիության ժամկետով տրամադրված տնակներում, որոնց ասբեստը գիտականորեն ապացուցված փաստ վնասում է առողջությանը, ցրտի ու խոնավության մեջ ձեռք են բերում տարատեսակ հիվանդություններ։ Հորդացալեր ենք ստեղծել, մերկացալ ենք ստեղծել։ 10 տարեկան աղջիկ թոր ունեմ, երիկամների պրոբլեմ ունեմ։ Անապահով վիճակում, երկու թինակով չկեմ ունեցել, որից երկուսը վատ առողջապատճառով ազատված են ծառայությունից։ Թոշակառու եմ վատ առողջ, 7 անձով երկու սենյակի մեջ ոչ ոք չի օգնում, մնացել են 21 տարի այս խոնավ տնակում։ 18 տարեկան թոռ ունեմ, ամսվա այս կողմն էլ Նարեկ հիվանդանոցում, ամեն անգամ եւ այլ ասել այդ տնակից պետք է հանել, դիմել եմ, ասում ազեց, բնականին չի հասնում։ Ապրուստի միակ միջոցը սոցիալական նպաստն ու ծերության կամ հաշմանդամության թոշակն է։ Գործազրկությունն ու մասնագիտական որակներով աշխատաշուկայում անմրցունակությունն այս մարդկանց ստիպում են ամենօրյա գոյապայքարում հաղթող դուրս գալու համար մի գործով զբաղվել, թեև քիչ, բայց արժանապատվորեն գումար վաստակել, որ ընտանիքը քաղցած չմնա։ Թոշակի հույսին նստած ենք, էդ վсё։ Ինվալիդ մարդ եմ, մի պոշկանի, մի աշկանի, ոչ աշխատանք կա, որ պետության մաշկինանք աշխատենք, մի կապե կարդնք, յոլա գնանք, մի թոշակի ու մուտի ապրեմ ենք, հետա։ Երկրորդ ավանում աղբահանությունը հաճախ թերանում է, վնասվող ջրատարների արտահոսքից փողոցը սարցակալում, ասվալտը քանդվում։ Իդիվս բազմաթիվ խնդիրների բուլղարական ավանում մարդկանց ամենից մտահոգում է բնակապահովման հարցը, ինչը մնացել է օդում կախված, ոչ տարածքի սեփականաշնորման հնարավորություն կա, ոչ նոր բնակարան ստանալու։ Առաջին ավանի առաջին տնակի մոտ հողը բառացիորեն ոտքի տակից փախչում է դեպի ձորը, իսկ բնակիչների ձեռք առած միջոցները բավարար չեն կանխելու սողանքը։ Երկու տարի առաջ դիմել են քաղաքապետարան, պատասխանել են, որ հենապատ կառուցելու համար մեծ միջոցներ են պետք, ինչը համայնքը չունի։ Փոխարենն առաջարկել են տեղափոխվել հանրակացարան։ Միջունկլիների հանրակացանը։ Բայց ի՞նչ եք մերժում։ Չեն, չի գնանք ընդեղ, ընդի որ ինչ գնանք, օրինական շնորհքով ընտանիք հա, աղջիկ թոռ ունենք, տանենք գցենք հանրակացանը, ոնց կլի, բաթոմիկ խե ենք առը, թող մի քիչ էլ իրանք օգնեն, փուլքը սարքենք, փուլա գալի, հա, ընգնելու ենք ներքև, լրիվ, 2 մետր բաթոմիկը փուլ է կացատակը, բանա մենք ենք ցեմենտ բիտոն արել, շեշտել, մլել, տեսնում եք Ազիզ ջան, որ վտանգ չսպառվի։ Խնդրով մենք եւս դիմեցինք համայնքապետարան, պատասխանեցին, որ այսօր եւս կուսումնասիրեն վիճակը եւ պարզաբանումներ կտան։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։